Կոնկրետ համատեքստում, այսինքն արված արտահայտություններ, ես հիմա չեմ ուզում դրան պատասխանել, որտեղ քաղաքական համատեքստ։ Այդ կոնկրետ քաղաքական համատեքստում դատավորը կարող է վնգստալ կամ չվնգստալ։ Մի վարկան մի հատ բան ասեմ, ես չեմ ուզում քաղաքական հայտարարություններ մեկնաբանել, ես գնում եմ հավակնում եմ մասնագիտական աշխատանք կատարելու։ Հիմա դու գնում եք մի համակարգ, որի որտեղ ձեր գործընկերներին այն քաղաքական թիմի ղեկավարը, որը ձեզ առաջադրել է հիմա այնտեղ գնալու համար, այդ թիմի ղեկավարը ժամանակին ասել է, որ պատերի տակ վնգստացող դատավորներ կային, ԲԴԽ-ի նախագահն էլ ոչ դրական է արձագանքել մեղմ ասած այդ հայտարարությանը, որ պատերի տակ վնգստացող դատավորներ չկան։ Ես այդ ամեն ինչին կանադառնամ այս խոսակցության ընթացքում։ Այս փիլիսոփայական հարցին դուք ո՞նց եք մոտենալ, որ գնաք ԲԴԽ, տեսնեք, որ ԲԴԽ-ի նախագահը դեմ է, ասենք մարդա վնգստում, գնում եմ այնտեղ, տեսնում եմ մարդա, դուք պատկերացնում եք, որ գնալեք դատական համակարգ եւ տեսնեք դատավորներ կան, որոնք վնգստում են ինչ-որ պատերի տակ։ Չէ, ձեր հարցը ո՞րն է, ես չեմ հասկանում։ Եթե ուզում հասկանալ, դուք գնալու եք մի համակարգ ԲԴԽ-ը, որի նախագահը դեմ է նման ձևակերպումների։ Նախագահը ամեն մարդ իր կարծիք ունի, ես էլ իմ։ Բայց վարչապետը, որի թիմը ձեզ առաջադրել այս տեխնոկրատները, վարչապետը եւ թիմը, այսինքն թիմը նկատի ունեք ֆրակցիան, չէ՞, որ առաջադրել, նկատի առաջադրվում է մարդը ոչ թե նրա համար, որ ինքը կարծում է վնգստացողներ կան թե չկան, այլ մասնագիտական գիտելիքների հմտությունների հիման վրա, ես այդպես գիտեմ։ Մնացած հարցը, պարոն Խաչատրյան, որ ես քաղաքական, ես քաղաքական նման բառապաշարով արտահայտում դատական համակարգ։ Եթե ասելա, ենթադրում եմ ինչ-որ հիմքեր ունեցել է։ Այսինքն հիմք ենթադրում եմ։ Այսինքն ես չեմ, չէ, այս դեպքում ինչ հիմք ունի։ Դուք ցույց կտայիք որևէ իշխանության որևէ ճյուղի հասցեի նման։ Ես ձեզ ասեմ, դա քաղաքական կոնկրետ կոնկրետ իրավիճակում արված արտահայտություն է, չէ՞։ Դուք հիմա նախ ավելի ուրիշ իրավիճակում, ուրիշ տեղ աշխատ, ես իրավունք չունեմ քաղաքական հայտարարություն մեկնաբանել։ Դուք համարում եք, ես ասացի, չէ, ես ամեն ինչ ասացի, նա ճանապարհը բոլորն է գնում, որ դա քաղաքական ղեկավարի հայտարարություն է, կարո՞ղ Խաչատրյան, դա քաղաքական ղեկավարի հայտարարություն է, այդ դատավորներին ավանել վնգստացող քաղաքական ղեկավարի։ Ես այդ հարցին ասացի, չեմ պատասխանում, այդ որովհետև քաղաքական հայտարարությունը ես դուք ինձ մի վարկ ձեր գործընկերներին այդպես եմ ասում։ Մի վարկա, եկեք կանգնենք, էլ սա ոնց որ ինչ-որ բրաժ։ Մի վարկա, իմ հասցեին մեկը ասի, ես պատասխանեմ։ Դուք թե սպեկուլյատորների արդեն ասեք։ Ո՞վ է իմ քոլեգա։ Դե դրանով ոլորտի ներկայացնում։ Պարոն Խաչատրյան, եթե ասեք ձեր հասցեին մեկը ասի։ Դուք ուշանում եմ, էլի, գնամ ես հետո կգամ, կխոսամ ձեզ։ Ձեր հասցեին մեկը ասի։ Ես ասացի, քաղաքական։ Եթե ինչ-որ մեկի հասցեին ասել է, ուրեմն վաղը ձեր եմ, մյուսի ասի։ Հասկացա, եթե ներով չխոսանք, ես ձեզ ասում եմ հետեւյալը։ Ես ձեզ ասում եմ հետեւյալը։ Քաղաքական հայտարարությունների մեկնաբանություն խնդրելու փոխարեն ինձ տվեք կոնկրետ հարցեր, օրինակ ի՞նչ եք հարցում, ի՞նչ պրոբլեմներ կան դատական համակարգում։ Որը չէ, դու որը չպատասխանեց։ Նիկոլ Փաշինյանը այդ պրոբլեմը ձևակերպել է։ Ի՞նչ պատասխանեց։ Չէ, քաղաքական ազդեցության մասին չի խոսքը։ Նայեք, դու ինչի՞ չեք ուզում, նայեք։ Քաղաքական ազդեցությունը ազդեցություններից ընդհանրը մեկ, դա կարող է լինի գումարային ֆինանսական ազդեցություն, լավ եկա, եւ այլն, մեզ պետք է այդ սպեկուլյացիաներից բանը դուրս գալու համար, մեզ պետք է պարզել եւ հետեւել, թե արդյոք այս որոշումը, եթե կայացվել է մի իրավիճակում եւ նմանատիպ իրավիճակում հակառակն է, նորը տեղից մենք կարող ենք, չէ, ես պետք է գնամ կոնկրետ տեսնեմ։ Ձեր կոլեգաներին ասում եք կան վնգստացողներ։ Ո՞վ է իմ կոլեգա։ Դատավորները, դատավորները։ Ինչ եք ուզում եք, ես հիմա իր ասածները մեկնաբանեմ։ Չէ, խնդրեմը դատական իշխանության մեջ հիմա սա ժողովրդին հետաքրքրող անկանխատեսելի որոշումների կայացումն է։ Մի իրավիճակ պայմանավորված է նրանով, որ ես կա, չէ, նրանով է պայմանավորված, որ տարբեր իրավիճակներում տեղի ունենում տարբեր որոշումներ, ու դրա մասին ես հիմա խոսալու եմ, դու կարող ես հաջողությունը ասել։